Hanen hos je vort tvoje po kunce po amen. Անցալուրը մի դեռ երիտասարդի հետ էի խոսում։ Ճայլ տղեր։ Ասեց Ես երկիրը ասեց վատ երկիր է 90 թվից։ Աս ինչ աղե, տղա ջան։ Ասեց ես 90 թվին փոքր երեխա էի։ Եվ ասեց ինչի պտի ես Պարսկաստանի մարոժնի ուտեի։ Ասեց բա ինչի մարոժնի էիր ուզում։ Ես տարբեր երկրների, ասի, բայց դու գիտես, որ 90 թվին պատերազմ է եղել։ Ես բայց դա ինչ չի դա։ Ոնակ մեր ժողովուրդը շատ ծանր ապրե Ստալինի ժամանակ, շատ ծանր։ Կոշիկ չեն ունեցել, շոր չեն ունեցել, շատ աղքատ, բայց ոչ մի անգամ չեն դժգոհե պատերազմի ժամանակահատվածից։ Ինչի՞ համար, ոչ կարի բայց։ Եվ ես մեր պատերազմը 5 տարի տևեց։ Մենք կարանք շատ բաներից դժգոհենք, բայց պատերազմի վիճակից դժգոհելը մեծ բախտություն է։ Եվ ես ինձ օրինակ եղավ ես մարդը։ Ասեցի, բայց մեր քրիստոնյաներն էլ են այդպես։ Այսօր եկեղեցու ամենաառաջին պետք է նա, որ չեն հասկանում, որ կռիվը պատերազմը։ Եվ Սուրբ Պողոսը ասում է, մեր պատերազմը մարմնի ու արյան հետ չի։ Մենք այսօր կռվի մեջ ենք, բայց այնց ենք ապրում, ոնց էլ կռիվ չկա։ Չի լի, որ ես իտալական, ռուսական մարոժնի ուտեմ, պահ, կռիվ այ մարդ, չեք լսել, կռիվ է։ Մեր պատերազմը մարմնի ու արյան դեպ չի։ Մեր պատերազմը դևերի, սատանայի ու նրա զորքի դեմ է, եւ այս պատերազմը իրական պատերազմ է։ Հնարովի աստվածաբան Պողոսի հնարատը չի, ինքը այդ պատերազմը կրկում էր։ Եվ ես մտածեցի, որ ինչը որ կարևոր եմ գտնում, 1-2 կիրակի դրանց մասին խոսեմ։ Այսօր բայց ուզում ենք սրտիս Աստված դրեց պատերազմի պատրաստվելու մի բան խոսեմ։ Ղուկաս ավետարանի եկեղեցու ընթերցումն է, մի քիչ վերևից եմ կարդալու, որ եկեղեցու ընթերցումը մեզ պարզ լինի։ Ղուկաս ավետարանի 9-րդ գլուխ, 38-րդ տունը։ Հետևյալ օրը, երբ նրանք լեռից բարի չան, շատ ժողովուրդ նրա դեմը ելավ։ Ժողովրդի մեջից մի մարդ աղաղակեց ու ասեց, «Վարդապետ, աղաչում եմ քեզ, նայի իմ որդուս, քանզի իմ մեկ հատիկս է»։ Մի ոգի է բռնում նրան, տղաս էլ հանկարծ կկանչվրտվե, ոգին զանիկա ցնցելով կփրփրցնե, հազիվ կզատվի անկեջ, արթուփուրտ ընելով զանիկա։ Քու աշակերտներուդ աղաչեցի, որ հանեն զանիկա, բայց չգրցան։ Պատասխան տվավ Հիսուս ու ասավ. «Ով հավ անհավատ ու խոտորյալ ազգ, մինչև երբ ձեզ հետ պիտի լինեմ, ձեզի համբերեմ, այստեղ բերեք որդուդ»։ Երբ կմոտենար, դևը նրան սաստիկ զարկեց, սաստիկ ցնցեց։ Իսկ Հիսուսը սաստեց պիղծ ոգուն, բժշկեց տղային ու նրան իր հորը տվեց։ Ամենքը կզարմանային Աստծո մեծամեծ գործերի վրա։ Ուզում եմ այս ախադարձությունը 2 անգամ կարդամ։ Ամենքը կզարմանային Աստծո մեծամեծ գործերի վրա։ Քանի որ ամենքը կզարմանային Հիսուսի արած բոլոր գործերի վրա, նա ասաց իր աշակերտներին։ Ուրեմն, երբ որ մարդիկ պեղումներ են անում, որ գտնեն Հիսուսը Աստված է, թե չէ, մենք այդպես չենք բարվում, այսօր կտենանք ուրիշ մոտեցում կա։ Մենք մեր եկեղեցում ծնվածը ընդունում ենք, բայց Աստվածաշնչի ամեն էջում գրած է, որ Հիսուսն Աստված է, այստեղ էլ դուք տեսաք, չէ՞։ Այդպես չի գրած։ Շարունակենք։
Անիկա ասեց իր աշակերտերին, դուք այս խոսքերը մի մոռնակ, վասնզի որդին մարդով պիտի մատնվի մարդկանց ձեռքը։ Բայց անոնք չէին իմանում այս խոսքը և անոնց մեջ ծածկված էր, որպեսի չհասկանան ու կվախենային, որ այն խոսքի համար իրեն հարցնեն։ Հիսուսը երբեք չի ասել, «Էս բանը չմոռանաք», բայց իր խաչն է ասել, իր չարչարանքը, երրորդ օրվա հարցունը. «Էս բանը երբեք չմոռանաք»։ Ուրեմն մեր քրիստոնեական կյանքի մեջ ամենակարևորը էս հարցն է։ Հիմա մի ուրիշ բան ասում, ուզում եմ իրար հետ ընթերցենք։ Տեսեք ինչ է պատմում Հիսուսը, ասում է, միշտ մտածեք իմ մահվան մասին։ Խորհուրդ մտավ նրանց մեջ, թե արդյոք իրենցից ով է մեծ։ Սրանք են մտածում են, սովորական մարդկային բանա, Հիսուսը հեսա կմեռնի, ով աշեֆը այդ խմբի։ Հիսուսը նրանց սրտի խորհուրդը իմանալով մի տղա առավ, նրան իր կողքը կանգնեցրեց և ասեց. «Ով որ այս տղան իմ անունովս ընդունի, ինձ կընդունի, ան որ ինձ ընդունի, ինձ ուղարկողին կընդունի, որովհետև ան որ ձեր ամենի մեջ պստիկ է, նա մեծ պիտի լինի»։ Ուրեմն Հիսուսը մեզ սովորեցնում է մի ուրիշ մոտեցման ձև, փոքր ելնելու ձևը։ Երբ որ մենք դիմացինից մեր անձի լավը համարենք, ում տեսնում ես, մտածի քեզնից լավն է։ Սա շատ բարդ խորհուրդ է։ Երբ որպեսզի այս բանը մենք երբեք չմոռանանք, Հիսուսը մի երեխա վերցրեց, դրեց նրանց առջև։ Դες ինչ ասում։ «Ով որ այս տղան իմ անունով ընդունի, ինձ կընդունի»։ Մենք երբեմն մարդկանց ենք հանդիպում, երբեմն այդ մարդիկ այդքան էլ լավ մարդիկ չեն, բայց միշտ մտածի, որ ցանկացած մարդ, ում դու ճանաչում ես, Աստծո պատկերով ու նմանությունով է ստեղծված։ Ամեն մարդ այդպես է ստեղծված։ Ամեն մարդ։ Եվ այդ մարդը դու պետք է ընդունես որպես քրիստոնյա, որպես Քրիստոս, Աստծո պատկեր ու նմանություն։ Եվ այդ մարդը պիտի կարողանաս ճիշտ վարվել ոնց որ Քրիստոսին։ Սա շատ դժվար բան է։ Դուք հիշում եք, թե մի ուրիշ տեղ Հիսուսը ինչ ասեց։ Ասեց, մինչև դարձի չգաք ու այս երեխաների նման չլնեք, հիշում եք, երկինք չեք կարան մտնեք։ Մենք մարդում, որ ուզում ենք մարդը քրիստոնյա դառնա, ասում ենք, մեղա արի, ես արային արա, չեք գիտեք։ Բայց Հիսուս տենց բաներ ոչ մեկին չի ասել, ումից ենք սովորել, չգիտեմ։ Երևի մեր մտածած, մեր ուղեղի մտածած ավետարանն է։ Ինչ կա այս երեխեքի մեջ թանկարժեք, որ Հիսուսն ասում էր այս երեխեքի նման եղեք։ Ես շատ եմ մտածել, մի քանի բան եմ ուզում ասեմ, հետո անցնենք մի կարևոր նյութի։ Երեխան անսահման վստահում է իր հոր նմորը։ Մեր երեխեն, որ փոքր էր, ես կանգնացնում էի սեղանի վրա, ասում էի թռի կբռնեմ, մոտիկ էի, թռնում էր, հետո հեռու էի գնում, ասում էի թռի, հենց թռում էր, բռնում էի, հետո ձեռները սենց էի անում, ասում էի դե թռի, նայում էր, ձեռները չկա, բայց կամաց սովորեց ինձ վստահել ու թռնել։ Շատ դժվար բան է, բայց երեխեքը անսահման վստահում են։ Մի օր ես ուջուրներին, թորնիկներին ասեցի, մենք իրար հետ մեկը կազմակերպենք, ձեզ կտանենք կազանանոց։ Գիշերակ, վերակացրած մտի գնանք։ Այսինքն երեխեքը չեն մտածում, իրանք մետրի, իրանց ծնողների ասածը իսկույն ուզում են գործի դնել։ Մենք այսօր կտենանք, որ մենք կտենք։
Սա շատ կարևոր բան է։ Այսօր մենք հայր ունենք, մեր հայրը Ավետարանն է, չէ՞։ Այսօր մենք մայր ունենք, մեր մայրը առաքելական Սուրբ Եկեղեցին է։ Տեսեք այսօր Հայաստանում ինչքան տեսակի մարդիկ կան, սաղ մամաների վրա, մամայի վրա, մեր եկեղեցու վրա մահանաներ են մանգալի։ Մեծ մասը մամայիս ճանաչում է, կնճիրներուն է, տարիքով է, պառակտնիկ է, ես քո մորը չէի տանում, ասեմ, անատոմիկում ասեմ, ինձ մի հատ թազա մամա տվեք, կնճիր չունենա, ջահել լինի, աշխիրը դաստենա, տես բան չիրնում, էդի քո մամանը, մենք շատ տգեղ երբեմն վարվում ենք մեր եկեղեցու հետ մեղա Աստծո։ Շատ կարևոր է, որ մենք այս վստահությունը չհետաձգելը, իսկույն անելը մեր կյանքի բոլոր օրերում գործ դնենք։ Բայց Աստվածասուն շունչը չի ասում, որ ինչ որ լսեք արեք, ասում ամեն բան քննեք, հիշում եք, չէ՞, եւ բարին ամուր բռնեք։ Այսօր կտեսնենք մենք պատերազմին պատրաստվելու հիմնական գործընթացից ամենակարևորը մենք շատ դժվար ենք անում։ Հետո երեխեքի մի առանձնահատուկ բան կա, որ մենք չունենք։ Երեխեն իսկույն փոխվում է, որ քեզ հաճելի լինի։ Մենք էլ մեր կյանքը ընենց պտի ապրենք, որ Հիսուսին հաճելի լինենք մեր կյանքի տարբեր ոլորտներում։ Երեք չեմ ամ, թերթեր կարդացել եք, թե չէ։ Գրել էին այդ մի հատ մուսուլման ղեկավար պատմում է, ոնց կնգացեց, ես որ լավ լինի։ Մենք պետք է հասկանանք, որ մենք տարիներ, հարյուրավոր տարիներ ապրել ենք դրանց մեջ, եւ մենք դրանցից քիչ ենք տարբերվում։ Մենք չենք կարողացել մեր վարքով նրանց ցույց տանք, որ մեր հայրը երկնքի թագավորն է։ Մեր եկեղեցին շատ նահատակներ է տվել, շատ դժվարություններով անցել, բայց մեր ընդհանուր ժողովուրդը, մեր հարևանների, հեթանոսների, անիմաստ կրոն ունեցողների ճամփեքով շատ է գնացել։ Եթե չեք հավատում, ձեր հարևաններին հարցրեք, սաղ թուխտուկերին գոնե հավատում են։ Շատ կարևոր է այս բանը, որ երբեմն ծնողները փոքր երեխեքին ասում են, ես քեզ չասեցի, այս բանը արա, դու քիչ ես անում, լսել եք, չէ՞։ Բայց մեր հայրիկը, Աստված Ավետարան Աստծո խոսքը մեզ շատ բան ասում, որ մենք չենք անում։ Այսօր ես ուզում եմ մի հատ փոքր ճշմարտություն իրար հետ խոսենք, որը հայր մեր աղոթքի մեջ է։ Հիշում եք այդ տեղը։ Ու երբ աղոթք անես, կեղծավորների նման մի եղիր, որոնք կսիրեն ժողովարանների մեջ հրապարակների անկյունները կանգնելով աղոթք անել, որպեսի մարդկանց Երևան։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, նրանք իրենց վարձքը առած կլինեն։ Դու երբ աղոթք անես, մտիր քո ներքին սենյակը, դուրդ փակի, աղոթք արա քու հորդ, որ գաղտուկը կտեսնի, քու հայրդ, որ գաղտուկը կտեսնի, քեզ հայտնապես հատուցում կանի։ Հետո Հիսուսը սովորացնում է աղոթքը։ Ոստի այսպես աղոթք արեք, ով հայր մեր, որ երկնքում ես, քո անունը Սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքդ լինի ինչպես երկնքում, նույնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր էլ մեզ տուր, մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք էլ ներում ենք մեր պարտականներին, եւ մեզ փորձության մի տար հապաչարից մեզ ազատի, քանզի քո նեթակավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս ամեն։ Երբ որ այս աղոթքը Հիսուսը սովորացնում է, գիտի, որ հավատացյալները շատ խելացի միտք ունեն, մտքով կարող է փռսնեն իրանք իրանց, ուրիշի չէ։ Լսեցիր ինչ ասի, ա՞։
Հավատացյալները շատ ճկուն միտք ունեն եւ կարող են իրանց խաբել, իրանք իրանց խաբել։ Եվ Հիսուսը կրկնում է հայր մերի մեջ ասածը, հլա լսի ինչ ասում։ Եթե դուք ներեք մարդկանց իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էր ձեզ պիտի ների։ Ինչ հաստե գրած։ Ստեղ ասում է, եթե դու մարդկանց ներում ես, Աստված էլ քեզ է ներում։ Եթե չես ներում, Աստված էլ քեզ չի ներում։ Սխալ եմ ասում։ Պայման։ Սա քրիստոնեական եկեղեցու մեջի հարաբերություն չի։ Ասում է, եթե մեկը կտենա իր եղբայրը իր դեմ մեղք ունի կամ ինքը բան ունի, թող գնա նրա հետ խոսա, հա՞։ Դու էլ պարտավոր ես, քանի անգամ քեզնից ներողություն խնդրի, դու ներես։ Սա ուրիշ բան է, սա հարաբերությունների վերականգնում է։ Բայց դե ուրիշ բան է գրած։ Դե այդ մարդը ոչ էլ ուզում է, կարող է մոռացել էլ է, կարող է դու իրա պետքն էլ չես։ Կարող է դիտավորյալը արե, կարող է նենց արե, որ դու կատաղես, կարող է հատուկը արե, որ սրտիտ մեջ եսիմ դաղի սիրտըց։ Այդ մարդու գործերը մենք չգիտենք։ Ոչ մեղայա գալի, ոչ էլ ուզում է գա, այստեղ տենց հաշ չկա։ Այդեն շատ մարդիկ կան, որ կոշտ ու կոպիտ ձևով մեզ նեղացրել են։ Աստված մեզ ասում է, որ մենք պատերազմող մարդիկ ենք, մենք պետք է նրան ներենք։ Ինձ համար շատ լուրջ հարց էր, որ մենք բանակ էինք գնում, ինչի ենք լրիվ փոխվում։ Չիմամ, բանակում ծառայել եք երևում մի մասը, այս ինչ կա պետք է հանես քեզ։ Կոշիկ, շոր, գլխակ, ներքնաշոր, դրսաշոր, բան։ Ես մի տեղ եմ ծախում, ծառայել, որտեղ դնչկար էլ կար։ Այստեղ սենց հագնում էինք շորը, գալիս էր ստեղ, սենց փակում էր, այսքանը, սենց, և վերևից էլ շոր էինք կապում, որ բանը քաշում էինք թելը, այդ շորը սենց սխմղում էր, մնում էր մենակ աշկերը, չեմ ապտեղյակ եք, թե չէ, աշկերը մինչև 85-90 մինուս դիմանում է, չեն սաղ, տենց սաղքել է Հիսուսը, բայց մնացած տեղը այդ ջերմաստիճանին հանգարց ականջը կպավ քամուն, չորանում ընգնում է, քիթը նանա, քիթը, նանա մեր հայերի քիթը, մի քիչ հեռու է մեր ջանից, ուրեմն Աստված մեզնից պահանջում է, որ ներենք։ Առաջի անգամ մի քանի տարի առաջ ծունկի եկա, ասեցի, դե ես ինչ են, ինչ են, ինչ է, կկայնեմ, հեշտ է, կներեմ, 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 այդպես մտքովս տասնյակ մարդիկ անցան։ Մեր հին եղբայրներից մեկը կար, ասի, դե սրան ինչ է, ես աղոտ կանեմ, կներեմ, աղոտ կանի, տեսա չեմ կարում ներեմ, վատ բաներ էր արել, բայց ինձ բան չէր արել։ Ասեցի, Համլետ, քեզ բան չի արել, եղբայրակցությանն արել, եկեղեցուն արել, լավ չի վերաբերվե, անմարդկային է եղել, էդի քո ծառան խոսի, քեզ դրան տերություն անեմ։ Շատ լուրջ հարց է սա։ Շատ դժվար սրտիս մեջ ներողամտություն եկավ։ Ես ինչ ձևին ներեցի, ես ասի, ես մարդու տերը քոյս չեմ, ես մարդի իմ ծառան չի, ինչ ուզե արել է, վատ այլանդակ բաներ է արել։ Ուրեմն էսքի պատմեցի ես օրինակը, որ ներել չի նշանակում այդ մարդու արարքը արդարացնել։ Ուշադիր լսինք, հա, երբ որ ես մեկին ներում եմ, սա չի նշանակում, որ ես մտածում եմ այդ մարդու արարքը ճիշտ է։ Օրինակ ես ներում եմ Գարբաչովին, բայց Գարբաչովը քեզ ինչ արել, ոչ իմ, ուզում ես ների, ուզում ես չէ, անիմաստ խոսք, հա։ Եվ ուրեմն երբ որ ես ներում եմ,
չի նշանակում, որ ես այս մարդուն արդարացնում եմ իր գործը։ Ես սկզբունքորեն աստվածաշունչը ունեմ, աստվածաշունչով քննել եմ, տեսել եմ, որ այդ մարդը սխալ է։ Եթե աստվածաշունչով ես եմ սխալ, ինչ դիանեմ, պետք է ներողություն խնդրեմ, աստծուցել այդ մարդուց է, սխալ եմ, հա, ասում։ Բայց երբ որ ես քննել եմ, տեսել եմ, ես սխալ չեմ, այդ մարդն է սխալ, ես ներել չի նշանակում այդ մարդուն արդարացնեմ։ Ես վերջերս մի հատ ընկերուհի ունեի, 20 տարի չէի տեսել, Հայաստանի ամենամեծ հունարենի, հին հունարենի մասնակիցն է, գնացինք իր տուն, ասեց, բայց չես իմանում ինչ է եղել, ասի ինչ է եղել, ասեց, քանի տարի է, 10 տարի է, տարել են Աբարանի մի հատ գյուղ, ինձ զանգին ասին, մարդիկ ասին, ձնի տակ քնում են, ես ասի երևի չափազանցնում են, հա՞։ Գնացե տեսել մի հատ դոմիկ են ունեցել, դոմիկը փլել է, քանդվել է, քամին քշել տարել, սրանք նստել այդ ձնի մեջ, գնացել են, երեխեքով, բանով։ Վերջես, այդպես շուխուր է դրել, բան, այդպես ահագինը այդպես հարգում են իրան, պաշտոն բան չունի։ Եվ ես ասի, ես ո՞նց կարամ չայ խմեմ, հաց ուտեմ իմ տունը նստած, որ դրանք իսկականից ձնի մեջ են ապրում։ Վերջը, կազմակերպում են, դոմիկ են բերում, ես են բերում, են են բերում, երեխեքը ծանր հիվան, վերջը դեց ինչ-որ պանտաստիկ մի հատ ընտանիք, իրոք Սոֆիկն էլ քույրը որ գա, թո ձեզ պատմի, քանի ընտանիքների տենց տերություն են անում, վերջը, ծանր դեպքը, ասմա մինչև հիմա, ես մի ամիս ասմա չեմ կարեմ հաց ուտել, ի՞նչ է եղել, այքուր, ասմա գիտես ի՞նչ է եղել, փող չեմ տվել, փողը չի ստացել, ռոճիկ բարձր, ռահակին ռոճիկ աստանում, շատ աշխատի։ Հայաստանում տենց միակ մասնակիցն է, երկու հատ չկա։ Ասմա, այդ իրանց որ բան չեմ ուղարկել, այդ իրանց բաժին է, էլի որ դի բաներ առնեն, ասմա, չեմ կարում, կարգին հաց ուտեմ։ Ամեն անգամ ուտելուց հիշում որ նրանք սոված են, ոչ բարեկամ է, ոչ ազգական է, ես ի՞նչ է, ինքը այդ մարդկանց տեսավ որպես աստծո ստեղծած մեկը։ Հիսուսն ասում է, դու այդ մարդկանց ընդունեցիր, ինձ ընդունեցիր։ Ուրեմն, երբ որ մենք մեկին ներում ենք, սա բնավ չի նշանակում, որ իր արածը արդարացնում ենք։ Մի հատ տարիքով մեր եղբայրներից մեկը եկավ, ինձ ասեց, 93 թիվն էր այդ բաժանումը առաջի, որ եղբայրակցության մեջ եղավ, ասեց, կգաս գնանք այդ եղբայրներից մեկի հետ խոսանք, գնացինք, ասում է, Համլետի դեմ ինչ ունես, ասում է, ոչ իման, ասում է, դու ինչ ունես, ասում է, ոչ իման, ասում է, բախի չեք իրար հետ լավ, ասի, մեծ մարդ ես, երևի ուղեղը չի կարեմ աշխատի, այս մարդը իմ դեմ բան չի արես, եղբայրակցությանն անպատվում, մինչև հիմա, այդ մարդու դեմ է բախում, ես էլ ասում է, այո, ասում է, հաշտում եք, ինչ է հաշտվում, չեմ ամբիտքս կարեմ եք, հա, ընկալեք, ինձ ասում է, ինչ արեք ես, ինձ բան եմ չի արել, ոչ եկել է տունը սա թալանել, ոչ է, Համլետ է քեզ, ինչ արել, ոչ հիմա, դե իրար ներեք, էլ ները մենք հետում, ոչ հիմա չունենք իրար դեմ, բայց ես մարդը բարձր պաշտոն ունի, վերական կենը մինչև հիմա եղբայրակցությանը անպատվում է, դու ստեղ ինչը ներես այդ մարդուն, միտքս չեմ ամ, հասկանում ենք, ստեղ Համլետի ներելու հարցը սա է, որ ես ինքը իմ ծառան չի, ինչ ուզում անում է, թող գնա իր տիրոջը պատասխանտա, իր տերը Սատանան կլինի, Աստված կլինի, ես չեմ զբաղվում, Գարբաչովը կլինի, ես իմ գործը չի։ Ուրեմն հավատացյալների չներելու հաջորդ հարցը սա է, ասում է, ես գնամ իրանից ներողություն խնդրեմ, թե ինքը գա ինձնից ներողություն խնդրի, երկուսն էլ սխալ է։ Հիսուսն ասում է, որ դու աղոտք ես կանգնում, ների, բայց ուրիշ տեղ ինչ ասում, երբ որ ասում է, եղբայրդ, քույրդ քո դեմ բան ունի, դու իրանց դեմ բան ունես, գնա խոսա իրա հետ, բայց ասի, ոչ իմ եղբայրն է, ոչ էլ իմ քույրն է,
վառատի մեքենա։ Ստեղ հաղորդակցության վերականգնման հարց չկա, բացելա։ Ստեղ դու պետք է կանգնես քո կյանքի մեջ ինչ դեպքով կա բոլորին կարողանաս սրտանց անկեղծ ներես, որպեսզի կարողանաս դու էլ ներվել Աստծո կողմից։ Սա պատերազմին պատրաստվելու առաջի պայմանն է։ Ես չգիտեմ հիմա մտնելիդ մեջ ինչ եք մտածում։ Ասում եք, բայն ինչ է, բայն ինչ է, ոչ մեկին էլ միացա։ Բոլորին անխտիր դրեք աղոթքի, հատ-հատ ներեք, քննեք, երբեք մի արդարացեք իրենց արածները, և այդպես տարածություն կստեղծվի քո և այդ մարդու միջև։ Այն օրը մի հատ բան էլ մտածեցի, ասում ձեր հետ կիսվեմ։ Ուրեմն, երբ որ եկեղեցի ենք գնում և ընդհանրական խոստովանություն էր, քահանան մի հատ հետաքրքիր բան է ասում։ Ասում է, ես կարգված քահանայական իշխանությամբ, չի ասում ձեր մեղքերն եմ ներում, հիշում եք, ինչ ասում, ասում է, արձակում եմ ձեզ մեղքի մասնակցությունից։ Երբ որ ես բանը ամեն անգամ լսելուց ինչ եմ մտածում, երբ որ ոչ կարա մորթում են, մորթելուց հետո կաշին պոդյան են, որ կաշիով չեն կուտելու։ Ինչ են անում, գործիք կամ ձերքը մտցնում են այդ ոչխարի մսի և կաշվի արանքը ու պոկրտում են։ Ուրեմն ամեն անգամ, երբ որ ես անկեղծ սրտով մեղա եմ գալի իմ կատարած մեղքերի համար, ես այդ հին մարդուցս պլոկվում եմ, պոկվում եմ, արձակվում եմ։ Եվ այդ արձակվելուց հետո է, որ ես Քրիստոսը կարողանում եմ հակտեմ իմ վրա։ Անցյալ օրը մեկը եկել էր, ասում էր, երբ որ աղոթք եմ անում, ամեն տեսակ անշնորհ բաներ եմ մտածում։ Էսել իրան ասի, կարող է շնորհքով էլ մտածես, դա լավ է։ Հոնակ, հենց կանգնում ես, աղոթք ես անում, ասում ես, տենաս Անտարկտիդայում քանի հոգի կա, այ մար քեզ ինչ, Անտարկտիդայի շեֆն ես, ինչ ես։ Տեսեք, ուրեմն մեր միտքը կարա թռնից տեղից ընդել, մեր մարդու միտքը տենց է, դու մի վայրկյանում կարաս միլիոնավոր կիլոմետրեր, հարյուր հազարավոր միլիոն կիլոմետրեր թռնես, հետո հետ գաս։ Դրա համար պետք է շատ ուշադիր լինել։ Այս ուշադրությունը աղոթքի ժամանակ մտքի մեջ Քրիստոսի խաչը դիտնի։ Մեր եկեղեցին մի քանի ձև է մեզ առաջարկում։ Առաջին ասում է, լավ է, որ մոմը լինի, մոմին նայես։ Ինչի համար? Տեսողականը կենտրոնացնես մի հատ նկարի վրա։ Ասում ես, երկրորդ, մտապատկերներդ հանդարտեցնես ու խաղացնես։ Մենք շատ վայրի վերով բաներում ենք անցնում այսօր։ Այդ ընկերուս, որ այցի գնացել, ասի լսի, հեռուստացույց նայում ես, ինձ ասես դու նայում ես, ասեցի չէ, ինչ նայեմ, ասի, ասես դու լսել ես դրանց հայերենը, դե հայերենի, ուրեմն հունարեն գիտի, եբրայերեն գիտի, լատիներեն գիտի, մասնագետը շատ ամենա տենց հեղինակավոր մասնագետներից է, Պետերբուրգում է սովորել, իրաց սովորելուց հետո այդ սուպեր շեֆերը, որ այդ լեզուները իմացել են, մահացել են, տենց շատ հետաքրքիր մարդ է։ Ասեց, ես ասեց, փոխանակ հեռուստացույց նայեմ, պայքարել եմ, որ մեր բակում ծառերը չկտրեն։ Ասի, աղջիկ ջան, ո՞նց ես պայքարել։ Ասում, սաղին ինչ ասել են, բան, այդ ծառերը բռնեք, այլ են, որ չկարողան գան կտրեն։ Այ քեզ ո՞ն։ Տես, մարդու մեջ մի լավ բան ես տեսնում։
Եվ Աստված այդ երեխեքին որ գովերքում է, այդպես մեջ մի լավ բան է տենում։ Այդ երեխը չի մտածում, այ մարդ, այս կես գիշերին կազանանոցը բաց է, հա, ասում է գնանք, վերակացեմ որ գնա։ Ասում ես բալե, սպասի, հլ առավոտի գա, հլ հարմար օրտի լինի, ժամը լինի։ Երբ որ դու աղետարանը կարդում ես, որը ծանում է, չէ՞։ Ինքը ասում է, դու ների մարդկանց, որ Աստված էլ քեզ ների։ Երեխու նման տիրնենք, մենք պատի վեր կենանք, ծունկի գանք, հիշենք, ով իմ ինչ արե, ով ինչ ինչ չի արե, նույնիսկ ամոթը ասելը, երբ որ այդ բանը փորձառությունը կիրառեք, կտենաք երեխա բախվա բաներ է սկսում հիշել, մազալվյա, բայց փաստը, լրիվին ներեք, մարդկանցից գլուխ չեք կարող անեք, միակ բանը պրծումը նրանցից այն է, որ ներեք ու վերջացնեք, հա՞, չեմ ա միտքս կարողացա տեղ հասցնել, բայց Հիսուսը պայման է դել, հետաքրքիրը, որ Ղուկասի մեջ, երբ որ հայրվելն է ասում, ասում է հայր ասմանների իմ մեղքերը, ստե ասում է պարտապանները, սրանք տարբեր բաներ են, ինձ պարտ կեղող, ինձ պարտ կարողալնի, հարգանք չի տվե, բայց մեղքը ուրիշ է, մեղքն ու հանցանքը ուղղակի կոպիտ է վարվել, ես չեմ կարա, չեմ ան պատմել եմ, մի անգամ էլ պատմեմ, մեր քույրերից մեկը ասեց, հանդե տեղվար ես ինչ տեղն էր երրորդ մաս, ես քեզ տեսա ինձի բարև չտվիր, ասի քուր ջան, ցավս ճանեմ, բա դու գայիր բարև գայիր, բայց ես ատե հեշտ չեմ եղել, մեր թաղն է, ատեղով ուզենամ է չեմ կարա անցնեմ, այսինքն ինչ որ մարդ է տեսել Համլետի նման, ասել է քիչի բարև ու նեղացում է, այդ դու էլ ինձ տեսար, կա իր ձեռս բռնեիր, ասել բա դու Համլետը չես, այն մարդ էլ կասի, այն մարդ ինչ Համլետ, իմ անունը Վարդանը, ուրեմն մենք մահանաների մասին չի, մենք լուրջ վիրավորվում ենք ես կյանքում, մասնավոր ես արագընթաց կյանքում, մենք պտի մեր հին, նոր, բոլոր մեղքերը կարողանանք ներել, Աստծուս ներում ստանալ, սա պատերազմի մեջ հաջողվելու ամենաեական բանն է, Տերը թող մեզ օրհնի, մեր Աստծուն ասենք, Տեր Աստված, դու խաղաղության Աստվածն ես, օրհնես ու փրկես մեզ, ամեն։